Հանոս Թերլեմեզյան նկարիչը նաև որպես գրող հասարակության համար սա նոր բացահայտում է։ Գեղարվեստի պետական ակադեմիայի Գյումրիի մասնաճյուղում այսօր տեղի է ունեցել գեղանկարիչ Հանոս Թերլեմեզյանի կյանքիս հուշերը գրքի շնորհանդեսը։ Մինչ այդ ռամկավար Ազատական կուսակցության Գյումրիի գրասենյակում բացվել է նկարչի անվան երիտասարդական կենտրոն, որտեղ երիտասարդ նկարիչներին ազատ ստեղծագործելու հնարավորություն է տրվելու։ 1938 թվականին Թերլեմեզյանը վայր է տնում Վրձինը և այն փոխարինում է կրճով, երբ 73 տարեկան էր արդեն։ Իսկ նկարչական կրթություն ստացել է 30 տարեկանում Պետերբուրգի բարձրագույն նկարչական դպրոցում։ Իր կրքում հաջողությունների հետ մեկտեղ Թերլեմեզյանը ներկայացրել է նաև դժբախտությունները Մետեխի բանդում անցկացրած օրերը։ Թերլեմեզյանի մահից հետո ինքնակենսագրականը կիսատ է մնում և անուշադրության մատնվում։ Միայն վերջերս է հայտնաբերվել ծեռագիր տարբերակը, որը մշակել է նկարիչ Երվանդ Տեր Խաչատուրյանը։ Գրքի շնորհանդեսի ժամանակ ներկայացվել են ուսանողների նկարչական աշխատանքները, միջոցառումը նվիրված էր Գեղարվեստի Պետական Ակադեմիայի Գյումրիի մասնաճյուղի 20-ամյակին։ Թերլեմեզյանը բնանկարի ժանրի ամենախոշոր և երևելի ներկայացուցիչներից է, թեպետև ինքը քիչ է ներկայացված, քիչ է բացահայտված, բայց եւ այնպես շատ մեծ է իր կատարած գործը։ Եվ ասեմ, որ այս մեր երեխաներն էլ ցկտում են երկխոսություն մտնել բնության հետ, այսինքն սովորել տեսնել, զգալ և թղթին հանձնել այդ զգացողությունը։ Շատ եմ սիրում, ուսումնասիրել եմ, շատ է դուրս գալիս ու փորձում եմ նրան ինչ որ չափով նմանվել, օգտագործել գույները։ Խառն է, էլի հյուրանկարները, որոնք այսօր տեսել եմ, շատ խառը ոճերի մեջ է։ Իմ նկարներում հիմնականում կօգտագործեմ գույները, կօգտագործեմ գույներից իմ նկարների մեջ։ Այժմ համար նախատեսել ենք այսքանը, իսկ այժմ կարող եք ծանոթանալ նաև